Երգչուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Ազգային Ժողովի նախկին պատգամավոր Շուշան Պետրոսյանը լրագրողների հետ զրույցում անկեղծացել է։ Նա խոսել է իր հանրահավաքին մասնակցող ընկերների մասին։ Մասնավորապես ասել է. «Կխոսեմ այն ընկերներից մասին, այն արտիստների մասին, ովքեր տարբեր ուղություններով միացան մարդկանց, նրանց հետ նստեցին խարույկի կողքին, գիշերակացին և հասան նրանց հետ հանրահավաքի կենտրոն. Նրանց համար մեծ արժեք է հայրենիքը, արժանապատվությունը և մնացած բոլոր արժեքներն ի դեմս հայ առաքելական եկեղեցու, հայոց դպրոցի և հայոց բանակի»։ Խոսելով Հայաստանի և Արցախի վերաբերյալ ունեցած մտավախության և մտահոգության մասին, վերջինս նշել է. «Շատ է մտահոգությունս, այնքան երջանիկ եմ, որ այսքան շատ արժանապատիվ հայր են հավաքվել այստեղ. Սա գոյության կռիվ է, սա արժանապատվության վերադարձի կռիվ է, իսկ այդ արժանապատվությունը կորցրեցինք այն ժամանակ, երբ որ եկան անհայրենիք շան որդիք, որոնց համար արժեք չէ արյունով հետ բերած հողը. Այսօր պետք է այդ ողորմելի արարածները որոշեն մեր ճակատագիրը», ասել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։